Բարի երեկո, բարեկամներ։ Այսօր կրկին եթերում ենք և եթերում է Ստեփանաբանը Ստեփանավանցիներ հաղորդաշարը։ Այսօրվա մեր հյուրը ձեր բոլորի կողմից հարգված գուքարած թեմի Ստեփանավանի և Ստեփանավանի տարածաշրջանի հոգևոր հովիվ գերաշնոր տեր Վրամ Աբեղա Ղազարյանն է։ Բարի երեկո, հայր Սուրբ։ Ես սիրով ողջունում եմ ձեզ մեր հեռուստաընկերության այսօրվա տեսասրահում և ուզում եմ ձեզ ուղղել մեր ավանդական հարցը, ամենաավանդական հարցը մեր այսօրվա հաղորդաշարի, որը հնչում է այսպես. ով եք դուք, ձեր արմատները, ձեր ժամանակաշրջանը, ձեր նախնիները։ Շնորհակալություն ձեզ և թող մեր բարի ողջույնին խոսքերը իրենց, օրհնությունը իրենց շնորը առատացնեն ձեր հաղորդաշարի համար, որպիսի այսօրվա օրով պահանջված, այսօրվա օրով մեծ անհրաժեշտությունը ունեցող մեր ժամանակը կարողանա նաև իմաստավորվել և լուսավորվել այն լույսով, այն լուսավորության, որի ներքո արժեքները, որոնց թվում նաև Ստեփանավան քաղաքն է, որի իմաստ և բովանդակությունը ստեփանավանցիներն են, լուսավորվի այդ հաղորդաշարով, կարողանա իր լուսավորությունը տարածել։ Եվ այսօր, իհարկե ձեր հարցին պատասխանելով, ասեմ, որ եթե մի փոքր ավելի կանուխ ժամանակահատվածից սկսելու լինեմ, արմատներով իմ պապերը սասունցիներ են և 15 թվականի եղերական դեպքերից հետո տեղափոխվել են այն ժամանակ դեռ ռուսական կայսրություն և այնուհետև Հայաստան, և հաստատվել են այն ժամանակ Երևանի արվարձաններում, որը այսօրվա մեծածավալ մայրաքաղաքի սրտի կենտրոնի մասերից մեկն է։ Եվ այնուհետև իհարկե իմ ծնողները հաստատվելով Երևանում, մենք մասի բաժին ենք կազմել Երևանի կյանքին։ Ես ծնունդով արդեն երևանցի եմ, թեև մշտապես ջանում եմ պահպանել իմ արմատների խորգիտակցությունը։ Ավարտելով միջնակարգ կրթությունը, ընդունվել եմ հոգևոր հաստատություն և հոգևոր իմ կրթությունը ավարտել եմ Մեծիտանակիլի Գյուղատոհիկոսության հոգևոր ճեմարանում Բեյրութում։ Այնուհետև ձեռնադրվել եմ կուսակորան հոգևորական և անմիջապես Մեծիտանակիլի Գյուղատոհիկոսի կարգադրությամբ ստանձնել եմ գրապահոցի պատասխանատուի ծառայության նշանակումը և դասախոսելու իրավունք նույն հոգևոր կրթական հաստատությունում։ Այնուհետև տեղափոխվել եմ իրավասության ներքո ամենայն հայոց կաթողիկոսի և ծառայել եմ որպես հոգևոր հովիվ քաղաք Օդեսայում 2 տարի շուրջ քրթական թեմում։ Արդեն իմ ժամանակ, երբ ես այնտեղ հոգևոր հովիվ էի, ձևավորվում էր Ուկրաինայի թեմը Լվով կենտրոնով իր առանցին թեմակալ առաջնորդով։ Եվ այնուհետև 2 տարի անց վերանշանակվել եմ Միջին Ասիա, որպես հոգևոր Միջին Ասիայի 4 հանրապետությունների, որը արդեն մասի բաժին էր կազմում Ռուսաստանի և Նոր Նախիջևանի հայոց թեմի։ Եվ ապա 6 տարի անց նորին սրբություն Տերտեր Գարեգին III ամենայն հայոց կաթողիկոսի հրամանով նշանակվել եմ Գուգարած թեմի Ստեփանավանի և տարածաշրջանի հոգևոր հովիվ իրավասության ներքո Գուգարած թեմի առաջնորդի Տեր Սեպու Սրբազանի։ Ձեր հետագա գործողությանը, գործնեությանը կանդրադառնանք, ես կուզենամ, որ դուք մի քիչ անդրադարձ կատարեք ձեր մանկա պատանեկական տարիներին, եթե դա թույլ է տալիս։ Գիտեք, կարծում եմ, որ տարիքի, որ լինելու և պատկանելու լինի անձնավորությունը, մշտապես մանկական և պատանեկական տարիները, դրանք հարազատ, քնքուշ, ջերմությամբ արլեցուն ժամանակահատված են, և մշտապես խուսափել եմ միայն կարոտով դիտելու այդ ժամանակահատվածին, այլ փորձել եմ պահպանել
այդ գեղեցիկ ապրումների խորությունը եւ բովանդակությունը մշտապես ցանկացած տարիքում, թեև ինձ թույլ չի տրվի, որովհետեւ տարիքս այնքան էլ հեռու չէ, տակավին ջերմ եւ զգալի է այդ տարիների մտերմությունը, սակայն մշտապես փորձել եմ պահպանել թե մանկության եւ թե պատանեկության մտերմացումը, այն ամենը, ինչ հարազատ է դարձնում մարդուն այդ ժամանակահատվածը, դա խորապես գիտակցությունն է զավակության, ծնողների խոր քնքշանքը, խոր խնամքը, դա կրթական այնպիսի մի շրջան է, երբ դուք խորապես հասկանում եք, որ դուք նման եք ոչ թե սերմանողի, այլ սերմանվածի, նման եք այն կուրբ և անմշակ թերևս մետաղի կտորի, որը դարբնի ձեռքում է գտնվում, և եթե իրապես դուք գնահատմամբ եք մոտենում այդ ժամանակահատվածին, ապա դրա արդյունքը ընկալում և գիտակցում և իհարկե գործածում եք հետագա ժամանակաշրջանում, մանկությունը իհարկե միշտ է գեղեցիկ լինում, իսկ պատանեկության շրջանը, մանավանդ միջնակարգաշտության, իհարկե դա այն հոգևոր ազատությունն է, որ կամաց-կամաց տրվում է անձնավորությանը, և այդ ինքնուրույնության, որ ուղեկցվում է նաև պատասխանատվության, գիտակցման աճեցմամբ է, որը հասունանում է օր-օրի, և որը իհարկե հագենալով պիտի նախապատրաստի կյանք մտնելուն, մեծ կյանք մտնելուն, որը ամբողջ ձևավորելու որպես անհատականություն։ Իհարկե։ Ես կուզենայի իմանալ, թե ինչ է բերեց ձեզ հավատքի և ինչպես դուք ընտրեցիք այդ ճանապարհը, չէ՞ որ անհոգ մանուկության, պատանեկության տարիները արլեցուն են հազար ու մի երազանքներով, դուք ընտրեցիք հոգևորականության ուղին, քրիստոնեությունը որպես կրոն դավանելու, դա երբ եղավ, երբ ծնվեց դա ձեր մեջ։ Մեր ժողովրդի համար հավատքը և եկեղեցին մշտապես մեծ դերակատարություն է ունեցել, սակայն դա առավել ընդգծում իր նշանակությունը ունեցել գաղթահայության, մանավանդ այն հայության համար, որը վերապրել է եղեռնը, և կարծում եմ այդ փոքրիկ արտնացումը եկեղեցու կամարներից ներս ծառայելու թե Աստծուն, թե ժողովրդին, մեր հավատքին, ամբողջությամբ կարելի իր արմատները որոնել այն վերապրված ժամանակահատվածի մեջ, որը իրենց մեջքի վրա որպես ծանրություն կրել են իմ ոչ հեռավոր նախնիները, իմ պապերը։ Եղել է ձեր ազգում, ձեր տոհմում հոգևորականներ։ Ոչ, սակայն խոր գիտակցումն է եղել եկեղեցու և հավատքի կարևորության, որովհետև արեմատահայի համար հավատքը և եկեղեցին դա ապրելու, դա հարատևելու, դա վերստին ծնվելու, վերստին նորոգվելու, նոր սկիզբ ունենալու այն մեծ հույսն է, այն մեծ ակնկալիքն է, և դրա նկատմամբ վստահությունը, որը ցավոք սրտի շատ կրկնողական է եղել մեր պատմության ընթացքում, և մյուս հանգամանքը այն է, որ իմ հոգևոր կրթության ցանկությունը երևի թե համընկավ այն մեծ փոփոխություններին, որոնք պիտի ուղեկցվեին խորհրդային այդ շրջանը, որը հայտնի է իր աստվածամերժությամբ, և այն ազատությունը, որ պիտի բերեր վերստին հավատքի հաստատման, և այդ մեծ շարժումը բերում էր մեծ հոգևոր վերազարթոնքի գիտակցություն, և այդ պահին կարելի էր հաստատել սեփական ցանկությունը, ամրագրել այն ձգտմամբ, որպիսի կարողանակ ավելին, մեկ այլ ավելին կատարել, ոչ միայն հավատավոր լինել, այն նաև հավատավոր լինելով ցանկություն հայտնել եկեղեցուց ներս ծառայելու թե Աստծուն, թե ժողովրդին։ Դուք որպես հոգևոր հովիվ արդեն ինչպես եք գնահատում հայ ժողովուրդը, ինչու բազմաստվածությունը թողելով անցավ մի աստվածության և անպայման ընտրեց քրիստոնեության ճանապարհը, ո՞րն էր դրա դրդապատճառը։ Այդ հարցը իրապես այսօր թերևս առավել իրատեսական կարելի է դիտարկել, որովհետև այն բարձրությունը, այն անհասանելի, այն մեծ և անչափելի բարձրությունը, որը կա
մեր հավատքի խորքում, մեր հավատքի ետևում և շատ հաճախ ցավոք մեր արդի կյանքից ներս անտեսանելի շատ մարդկանց համար, որոնք հերու են ոչ թե տարածության մեջ, այլև գիտության տեսակետից, կարելի է դիտարկել և ամբարնել և հասկանալ, հարգանքը մատուցելով մեր նախնիների հավատքին, պետք է սակայն նշել, որ եկող հավատքը Հայաստան քրիստոնեական անվամբ բերում էր այնպիսի որակներ, բերում էր այնպիսի արժեքներ, և այդ որակների ու արժեքների այնպիսի վերարժովորում և լուսավորում և գնահատում, որոնք խոր և անանցանելի հավիտենական արժեքներ պիտի պարունակեին իրենց մեջ։ Աստծո խոսքը, որ եկավ Հիսուս Քրիստոսի առաքյալների միջոցով, Սուրբ Թադեոսի և Սուրբ Բարթխումիոսի միջոցով Հայաստան աշխարհ, բերում էր այն մեծագույն գաղափարը, որը թարգմանվում էր հոգու փրկություն, և այդ հոգու փրկությունը դարձավ այն բարձունքը, որին ձգտելով մեր ժողովուրդը ստեղծեց այնպիսի արժեքներ, որոնք կարողացան թե ուղեկցել և թե ապահովել այդ հոգու փրկության արկայությունը և երաշխիքը, և կարողացան թափանցել մեր ժողովրդի սրտից և հոգուց ներս, որովհետև այնպիսի արժեքներ, ինչպիսիք են ազատությունը, ընկալվում և բերվում էր քրիստոնեական հավատքի կողմից ոչ միայն որպես արտաքին ազատության ընկալում, այլ նաև ներքին ազատության ըմբռնում և գիտակցություն, որովհետև շատ հաճախ այն ազատությունը, այն ազատական իրավիճակը, որը մենք արտաքնապես ըսկում ենք իրավական դաշտի վրա, ցավոք սրտի գիտակցում և ըմբռնում և խորապես հասկանում ենք այն կախված, կաշկանդված, կարելի նույնիսկ ավելի կոպիտ ասել, ձերբակալված հոգևոր իրավիճակը, որը մենք կարող ենք վերապրել մեր ներքին աշխարհում, մեր հոգեկան ապրումներից ներս, և քրիստոնեությունը նախ և առաջ բերում էր այդ ազատությունը, որ թեև կարող է անձնավորություն արտաքնապես կաշկանդված լինել, արտաքնապես կաղապարված լինել, սակայն այն հոգևոր ազատությունը, որ կարող էր վերապրել անձնավորությունը, ապա ազատական էր դարձնում նաև արտաքին աշխարհը, թեև իր արտաքին այլ և այլ հանգամանքների։ Երկրորդը դա խորին իմ համոզմամբ դա հավասարության խորգիտակցումն էր, դա այն իրողությունն է, երբ մարդիկ բազմիցս և բազմապիսի շերտավորումներ խավերի են բաժանում մեր հասարակությունը, և եթե քրիստոնեական մոտեցումը բացակային մեր ընկալման խորքում, մեր գնահատման հիմքում, ապա մենք կդառնանք գերին մեր իրականության, իսկ քրիստոնեությունը բերում էր այն հավասարության գիտակցումը, որ թեև կան հարուստներ և աղքատներ, թեև կան մեղավորներ և արդարներ, մտերիմներ, բարեկամներ և թշնամիներ ու հակառակորդներ, բայց նրանք բոլորը հավասար են, և այդ հավասարության հիմքը դա հավատքն էր, հավատքի ակունքը Հիսուս Քրիստոսն էր, և Աստծո արկայությունն էր ընդհանրապես հավատքի խորքում եղով։ Եվ իհարկե երրորդը, որը վստահաբար նույնպես արկա է այս երկու խորագույն և մեծագույն արժեքների կողքին, դա եղբայրության գիտակցումն է, մեր հասարակությունից ներս, որը բաժանվում է մշտապես կողմնակիցների և հակառակորդների, մենք մշտապես բաժանում ենք մեր և ձեր հասկացողությամբ, և երբևէ մոռանում ենք, որ այն մարդկանց կամ մարդկանց խմբին, որ մենք կոչում ենք թշնամի, նույնպիսի մայրեր ունեն, նույնպիսի եղբայրներ ունեն, նույնպիսի հոգսեր, տառապանքներ, անձնական ցավեր ունեն, նույնպիսի երջանկությամբ են ուրախանում, ինչպես և մենք, և քրիստոնեական հավատքը բերում էր այն խոր գիտակցությունը, որ պիտի սիրես ոչ միայն քո նմանակցին, քո ազգականին, քո մտերիմին, այլ պիտի քայլ առաջ կատարես և փորձես սիրել, հաղթահարես քո ներքին մարդկային այն կաշկանդվածությունը, որը խանգարում է ընկալել Աստծո ներկայությունը քո կյանքից ներս, և կարողանաս եղբայրությունը տեսնել նույնիսկ քո թշնամու մեջ, որը իհարկե փոխանցվում է նաև քո թշնամուն, և եթե թշնամու կողմից է դա արդեն ընկալվում, ապա թշնամություն և թշնամանք ընկալումը անջրպետը արդեն ինքնին անհետանում է, և ահա այս երեք հասկացողությունները, որոնք նաև կարգախոսն էին ֆրանսիական այդ մեծ հեղաշրջումների, հավասարություն, ազատություն և եղբայրություն, կարծում եմ դա
մեծ այն արժեքներն էին, որոնք ուղեկցվում էին, որոնց բերում էր քրիստոնեական հավատքը, որոնք միասնաբար ներկայացնում էին մեր ժողովրդին ճշմարտությունը, եւ այդ ճշմարտության ընկալմամբ, հաստատագրմամբ եւ սեփականացմամբ մեր ժողովուրդը քայլ կատարեց դեպի հավիտենություն եւ մնաց անպարտելի եւ անմա ամբողջ այս 2000-ամյակների ընթացքում, եւ վստահաբար որքան հավատարիմ լինի ուղափառ ճշմարիտ քրիստոնեական հավատքին, եկեղեցը հաստատ քրիստոնեական հավատքին, իսկ եկեղեցին դա խորընկալում է եւ բանաձևված ընկալողությունն է պահանջում մեզանից, եկեղեցին հավատացյալների մեն խումբը չէ, այլ այսօր մեր եկեղեցին ընկալվում է առաքելը հաստատ իր հիմքով, այսինքն Հիսուս Քրիստոսի կողմից, Աստծո որդու կողմից հաստատված հավատացյալների միության, որը իր ներքին կառույցի բաղադրիչները նույնպես ունի, այլ ոչ թե պարզ միայն հավատավորության խնդիրն է ընկալվում որպես Աստվածը հաստատ կառույց, այլ Աստծո կողմից հաստատված, Աստծո կողմից ուղարկված առաքյալների միջոցով անմիջականորեն հաստատված եկեղեցին, եւ այդ եկեղեցուն, որքան եղել է մոտ մեր ժողովուրդը, այնքան հաղթանակել է թեև իր փոքրատիվ քանակությամբ, թեև իր փոքրիկ տարածքով հայրենիքի, կարողացել է վերստին վերականգնել իր ունեցածը, կարողացել է ոչ միայն պահպանել, այլ վերստին վերգտնել այն, ինչ ետևում թողել էր իր հերացմամբ Աստծուց, եւ այսօր ցանկալի է, որպեսզի մենք կարողանանք վերստին գիտակցելով այդ գաղտնիքը մեր ժողովրդի հարատեվության կանգնել մոտ եկեղեցում եւ իմանալ, որ եկեղեցում հավիտենապես ի մշտընջանապես նույն ինքն Աստված է ներկա, եւ որքան մոտ ենք մենք եկեղեցում, որքան մոտ ենք ճշմարիտ Աստված ընկալմամբ, մեր ճշմարիտ Աստծուն, այնքան մեր ժողովուրդը կանգնած է ծաղկման, բարգավաճման, հարատև կյանքի ճանապարհի վրա։ Շնորհակալություն։ Հայսօր ես կուզենամ հետեւյալը իմանալ. Գրիգոր Լուսավորիչից մինչև Սուրբ Պետրոս Մաշտոց 100 տարի է գրեթե հեկտար, չնայած պատմության համար հազարամյակներն էլ են պահանջվում։ Մենք ընդունեցինք 301 թվականին քրիստոնեությունը որպես պետական կրոն, բայց մենք որպես լեզու հայոց ունեցանք Մեսրոպ Մաշտոցի ծնունդից հետո, երբ նա երկնեց հայոց այբուբենը և առաջին նախադասությունը, որ հայերեն ծնվեց, ճանաչիլ զիմաստություն և խրատ իմանալց բանը սանչորը։ Այդ 100 տարիների ընթացքում ինչպես էր քարոզվում քրիստոնեությունը ժողովրդի մեջ, և այդ 100 տարիներից հետո, երբ հայոց այբուբենը, հայոց գիրը մտավ, ինչ ճանապարհով անցավ և ինչպես կարողացան այդ 100 տարին առանց հայոց լեզվի հոգևորականություն ինչպես կարողացավ գործել և պահպանել հավատքը, քարոզել եկեղեցին։ Գլխավոր արժանայքներից մեկը առաքելը հաստատ և ուղափառ հավատքի այն է, որ նա իրենից ներկայացնում է մշակութաստեղծ արժանիք և ազգակառույց արժանիք, որովհետև քրիստոնեությունը, որը սկսվեց քարոզվել Հայաստանում առաջին դարից առաքյալների միջոցով և ընդամենը 300 տարիների ընթացքում կարողացավ հասունանալ այն աստիճան, որ արքունիքի և համայն ժողովրդի կողմից ընդունվեց որպես պետության պաշտոնական և պետության կողմից հաստատագրված կրոն և եկեղեցի, ապա այն չէր կարող սահմանափակվել, չէր կարող անջրպետվել, չէր կարող ցանկապատվել այն նեղ շրջանակներով, որոնք կարող էր թելադրվել ժամանակի ոգով, և ընդամենը շատ ճիշտ եք նկատում, 100 տարվա ընթացքում այդ անջրպետումը հավատք և ազգային դարձավ միաձուլ, դարձավ մեկ ամբողջական։ Գրիգոր Լուսավորիչը բերեց
Քրիստոսի լույսը Հայաստան աշխարհ եւ բերեց այն որպես հավատքի մեծագույն այնպիսի հաստատություն, որից ներս չէր կարող անհետանալ ոչ ազգայինը, ոչ ազգային նկարտումները, ցանկությունները, ոչ ազգային հոգեբանությունը, ոչ լեզուն։ Եվ այս 100 տարիների ընթացքում քրիստոնեությունը սխալական թերևս կարելի է կարծել, որ հայերենով չէր քարոզվում։ Սակայն գրավոր աղբյուրների, գրավոր Աստոխոսքի բացակայության պայմաններում քարոզվում էր գրավոր կերպով հունարեն լեզվից եւ ասորական լեզվից, ինչը դարձավ շարժարիտ եւ պատճառ, որպիսի ավելի ամրակայվի Հայաստան աշխարհից ներս քրիստոնեությունը իր ասորական եւ հունական երանգներով։ Սակայն մեր հայրերը, հոգևոր հայրերը Հայաստան աշխարհում քարոզում էին հայերեն լեզվով, սակայն բանավոր կերպով, որովհետև հունարեն լեզուն եւ ասորական լեզուն անհասանելի էր ժողովրդին, նրամիկ ժողովրդին մանավանդ, որովհետև միայն արքունական եւ իշխանական խավերը, շերտավորումները կարող են իրենց թույլ տալ այդպիսի բարձր կրթություն եւ գիտելիք ունենալ հունարեն եւ ասորերեն հասկանալու գրավոր իրենց ներկայությամբ։ Եվ օրինակի համար նույնինքն Մեսրոպ Մաշտոցը Գողթան գավառում քարոզչության ընթացքում է, որ արդեն կանգնում է, այո, կանգնում է այն խոր անհրաժեշտության առջև, որ պետք է, որ Ռամիկը ունենա իր լեզուն, պետք է, որ հավատքը բացի իր դռները, դառնա սեփականությունը ժողովրդի, բանավոր քարոզությունը եւ բանավոր խոսքը ընդհանրապես ունեցել է գրավորից ավելի հաստատուն նշանակություն մեր իրականության մեջ։ Մեր հավատքը, քրիստոնեությունը սրբազան ավանդության այն է բանավոր կերպով է քարոզվել Հայաստան աշխարհում եւ նվազ հաստատումն չի ունեցել, ասելով, որ այն բանավոր է, գրավորի անհրաժեշտություն է զգացվել։ Սակայն Մեսրոպ Մաշտոցի այդ մեծությունը չէր կարող անտարբեր լինել այն խոր անհրաժեշտության նկատմամբ, որը գրի անհրաժեշտությունը, գրի կարիքը, եւ 404 թվականին այդպես պայմանականորեն, երբ ընդունվում է հայ գրերի գյուտի թվանշանը, դա երևի թե այն տարելիսն է, երբ Մեսրոպ Մաշտոցը արդեն հայտնագործած 36 տարերը նրանցով կազմեց դարակազմիկ արտահայտությունը, ճանաչելս իմաստություն եւ սխրատ իմանալս բանս հանճարով, որով բացում էր մի մեծ դուռ, մի մեծ դարպաս հաստատագրման այդ հավատքի, ուղափառության այդ հավատքի եւ այդ հավատքի ուղեկցությամբ մի ճանապարհ մեր ժողովրդի առջև։ Քրիստոնեությունը քարոզվել է հայերեն, թարգմանաբար հունարենից եւ ասորերենից, եւ այդ արտահայտությունը մեր հայրապետներից մեկը արտահայտում է, ասում է, Մեսրոպ Մաշտոցը խոսեցրեց Աստծուն հայերեն լեզվով, եւ իհարկե այսօր հայերեն մեսրոպատար կերպով խոսում է մեզ այդ Աստված, եւ պետք է ասել, որ կարեւորագույն նշանակություն ունի, երբ մենք ընկալելով հայոց ոսկեղենիկ տարերի միջոցով Սուրբ գիրը, Աստծո խոսքը, իրավունք չունենք չհասկանալու։ Աստծո առաջին նպատակն է, որպեսզի մենք իր խոսքը ամբողջությամբ ընկալենք, հասկանանք, տեղ տանք եւ հաստատագրենք մեր կյանքից ներս, որպեսզի այն չկտրվի մեր կյանքից, այլ նրա միջոցով մենք քայլենք դեպի հավիտենություն։ Եվ ձեր խոսքը ինձ հիշեցրեց անգլիացի Ջորջ Բայրոնի այն միտքը, թե Աստծո հետ հաղորդակցվելու համար անպայման պետք է հայերեն հաղորդակցվել։ Այնքան բարձր էր գնահատում մեր լեզուն և մեր հավատքը, որ համարում էր, որ միայն հայերեն պիտի խորտակցել Աստծու հետ։ Սա Ստրեվիչին Բայրոնի առաքելության այն մեծ իմաստն է, որ նա շատ լավ է տիրապետել մեր պատմության։ Այնուամենայնիվ, մեր հավատքը դարձավ թեպետ առաջադեմ կրոն աշխարհի շատ կրոնների կողքին, բուդդիզմի, այնուհետև երբ փորձակեց իսլամիզմը, դարձավ մեզ համար պատուխաս, որտև անընդհատ ոտնձգությունները, հարձակումները հայ ժողովրդի, հայ ազգի, հայ պետության վրա մեզ ուզում էին պարտադրել, որ հրաժարվել քրիստոնեությունից, ընդունել զրահադաշտական, դա պարսիկների կողմից, Վիզանդիայի կողմից ընդունել կաթոլիկական կրոն, այդտեղ է ծնվում նաև, եթե հավատանք Ռաֆուն, թե Սամվելը իսկապես եղել է եւ որ քրիստոնեության հատուկ հավատքի համար է զոհաբերում իր ծնողներին, այդքան խոր արմատներ գցեց մեր ազգի մեջ,
բայց եկավ ժամանակ, երբ որ մենք ստիպված էինք եւ մնալ մեր արմատներին քրիստոնեությանը, հատուկ եւ ընդունել կաթոլիկական կրոն, որը չնայած էլի քրիստոնեական թեքում ունի։ Դա ինչպես եղավ, արդյոք մեզ հայքի, փոքր հայքի տարանջատումը դա պատմական որևէ արտաքին ուժերի ազդեցության հետևանք է։ Գիտեք, թեև կարևոր հարցադրումը հարցադրման երկրորդ բաժին էր, սակայն ասենք, որ բոլոր